Դուք մեղադրվում եք կես թղթադրամներ պատրաստելու եւ իրացնելու մեջ։ Չէ, այդ կեղծ փողերը ես չեմ տվել Ֆիլիպին։ Մեղադրվում եք մի շարք անօրինական գործարքներ իրականացնելու մեջ։ Դե, հա։ Մեղադրվում եք նաեւ Սպարտակ Բալայանին առևանգելու, ինչպես նաեւ տարիներ առաջ Յուրի Բալայանի տուն ներխուժելու, կողոպտելու եւ մոր սպանության մեջ։ Մի շատ կարևոր բան մոռացեք։ Նաեւ գեներալ Սպարտակ Բալայանի մահվան մեջ պիտի ինձ մեղադրեք։ Այո, ինչպես նաև Սպարտակ Բալայանի սպանության մեջ եք մեղադրվում դեռևս։